Ժողովուրդ ջան, ուրեմն մաեստրոյի հետ եկել ենք իրա մանկության տունը, որտեղ որ իրանք ապրել են, որ կարոտ առնի։ Հա, ու կհիշե ինքը ով կար, իշկեներ։ Հա։ Շատ շատ կա, ստեղ չեք ճանչեմ։ Ես իկ չկար, օրինակ, ես շինությունը вообще չկար։ Քանդված է լրիվ։ Ձեր ժամանակ ստեղ ով կապրեր։ Այստեղ ապրում էր Վազգեն այնտեղ։ Վազգեն, տակ Պարտկեզը։ Տաքսու շոֆեր էր, Այո։ Չէ՞։ Այո, Հա։ եւ ֆլեյտիստ Վազգեն։ Իսկ իրանից առաջ գիտեք ով է ապրել ստեղ։ Այստեղ այ այս տունն է։ Հա, ով է իր ապրել։ ստեղ է։ Այդ Արտուշը էս վերջերս ծախեց տունը, ատեղ են Պարտկեզի։ Այստեղ Արմեն Տիգրանյանից տներն է։ Հա։ Ըստից մինչև են Հովհաննես տունը։ Հա։ Ահա, մեր տունը։ Երրորդ հարկի տունը, այդ ես եմ։ Հա։ Ստեղից լուսամուտ կա, մայստրո։ Էս կողմի վրա ունեիք լուսամուտ։ Մենակ կուխնյան էր, այդ Մենակ վերևի կուխնյան էր։ Տրուբան կա։ Հա։ Վերևը այդ կուխնյան էր։ Էս վերանդան չկար այն Այս վերանդան ժամանակ։ չկար։ Իստեղ ապրում էր այդ Կառլենը, որ ասում եմ, Հա։ հրավիրեց մեր տուն, այս իրանն էր։ Իսկ այստեղ ապրում էր Ղազարոս Բարսեղյանը։ Հա։ Ինքը մսի կոմբինատի դիրեկտորն էր։ Ահա։ Մի ժամանակ եղավ քաղաքսովետ քարտուղար։ Իսկ Եղիզարյան էս տունը ո՞րն է։ Եղիզարյան էս տունը էս է, այս վերի, այս վերին է։ Երրորդ հարկին է։ Երրորդ հարկին է, այո։ Ահա։ Այդ հայտնի այդ ռակետնի Ժուկովսկիում, հա։ Այո, Ժուկովսկի քաղաքը։ Իրա կնոջ հետ կապի մեջ եք, չէ՞։ Միշտ, Միշտ կապի մեջ եք։ Անընդհատ զանգ ենք տալիս։ Ինչ լավ է։ Այս երեք պատիեզդ էր, առաջի պատիեզդը այն էր, որ դերասաններն էին ապրում։ Ահա։ Այդ Ցուլակ ամերիկյան։ Իսկ տիկին Ժասմեն այս տունը ո՞րն էր։ Էլի Ես չեմ հիշում այ որտեղ։ Ստեղ այս շենքի մեջ է ապրել։ Կարող է այս շենքի մեջ է։ Չէ, էսիկ չկար։ Սիկ հետո է սարքած։ Սիկ հետո առաջ Այս է։ երրորդ պատիեզդն է, չէ՞։ Այս Հա։ երրորդ պատիեզդից այստեղ էին, իրանք էին պաստանում։ Իսկ այդ երկրորդ պատիեզդն է, որը ես եմ։ Մենք ենք ապրել։ Այս պատիեզդը սկվազնո էր ստեղ, ստեղից կրնայինք մտնենք, ելնենք, մեկից բան, հիմի դուռ են դրել։ Այ այս մեր պատիեզդն է։ Հա։ Ահա։ Այստեղից, այստեղ Մաեստրոյի պատիեզդը։ Ոստոք չի մնացել։